Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Thank you. Thank you very much, first of all, for your kind hospitality, Ձեր ջերմ ընդունելության համար և մեր հրաշալի համագործակցության համար։ Սա երրորդ հանդիպումն է, կարծում եմ, շատ լավ է։ Շնորհակալ եմ ինձ Հայաստան հրավիրելու համար։ Կարևոր ժամանակ է մեր հարաբերությունների համար, որովհետև Եվրոպական Միությունը ակնկալում է ավելի խորացնել համախոհ երկրների գործընկերների հետ կապերը, և դա է նաև պատճառը այսօր այստեղ եմ՝ ավելի խորացնելու մեր համագործակցությունը և ցանկացած ուղղությամբ կարևոր Հայաստանի Հանրապետությունը կարևոր գործընկեր է Եվրոպական Միության համար, և սա շատ հստակ է դառնում այն փաստով պայմանավորված, որ դուք նշեցիք, Հայաստանը միակ երկիրն է, որ Եվրոպական Միությունը այժմ վարում է վիզաների ազատականացման շուրջ երկխոսություն։ Մենք արդեն 60 երկիր կա, որոնք ազատված են վիզաների պահանջից Եվրոպական Միության մուտք գործելու համար, և սա ես դիտարկում եմ որպես հնարավորություն բացելու դռներ ավելի սերտ հարաբերությունների համար տարբեր ոլորտներում՝ առևտրի, ներդրումների, հետազոտությունների, կրթության, ինչպես դուք նշեցիք, տիկին նախարար, իհարկե, մշակութային կապերի համար նույնպես։ Դա նաև հնարավորություն է տալիս մուտք գործելու ավելի ազատ տեղաշարժի համար ամբողջ աշխարհում 450 սպառողներ և նաև ուսումնառություն ստանալու և տուրիզմի նպատակով։ Մենք հրաշալի փոխանակումներ ունեցանք մտքերի ձեզ հետ և փոխվարչապետի հետ այսօր առավոտյան։ Մենք քննարկեցինք հրաշալի առաջընթացը, որ Հայաստանը գրանցել է վիզաների ազատականացման ուղղությամբ, շատ կարևոր է դա 2024 թվականից ի վեր առաջընթացը շատ կայուն է, և Եվրոպական Միությունը նույնպես, ինչպես նշվեց, հանձնաժողովը փոխանցեց գործողությունների ծրագիրը անցյալ տարի 2025 թվականի նոյեմբերին, և շատ կարևոր առաջընթաց է կատարվել փաստաթղթերի պաշտպանության, միգրացիայի կառավարման, բիոմետրիկ կենսաչափական նույնականացման անձնագրերի և նույնականացման քարտերի հետ կապված, և որը շուտով Հայաստանի քաղաքացիները կկարողանան ստանալ։ Մենք նաև այստեղ ենք խրախուսելու Հայաստանին այս բարեփոխումների ճիշտ պահը շարունակական դարձնել։ Մեր հաջորդ փուլը երկխոսության շրջանակում լինելու է առաջընթացի զեկույցը, գործողությունների ծրագրի իրականացման առաջընթացի վերաբերյալ, որը մենք պլանավորում ենք մայիսի 5-ին տրամադրել ԵՄ Հայաստան գագաթնաժողովի շրջանակում, և ինչպես ես նշեցի, ամեն բան ակտիվ փուլում է, և վիզազերծ ճամփորդությունների հնարավորությունը ավտոմատացված չէ, այն կախված է բարեփոխումների իրականացումից, և երբ այն տեղի ունենա, վիզաների ազատականացումը կարևոր օգուտներ կբերի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար և նաև Եվրոպական Միության բնակչության համար։ Այն ավելի հեշտ, դյուրին կդարձնի և բավականին մատչելի կդարձնի ճամփորդությունները դեպի Եվրոպա կարճաժամկետ նպատակներով, և սա մեր երկու կողմի երկուստեք հետաքրքրության տիրույթում է։ Մենք տեսել ենք աճող հետաքրքրություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում դեպի Եվրոպական Միություն ճամփորդությունների շրջանակում։ Դիմումների քանակը կարճաժամկետ վիզաներ ստանալու 2023-2024 թվականների տարբերությամբ 10%-ով աճել են, ավելի քան 100,000 դիմորդներ են գրանցվել, որը ցուցադրում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետաքրքրվածությունը ճամփորդելու դեպի ԵՄ, և սա իհարկե դրական առաջընթաց է։ Մենք միաժամանակ շատ լավ տեղեկացված ենք, որ ԵՄ անդամ պետությունների հյուպատոսական բաժինները բավականին լարված են աշխատում կառավարելու համար սպասու հերթերը դիմումների, և նաև մենք աշխատում ենք մեր ԵՄ գործընկերների հետ, Եվրոպական Միության պետությունների հետ, որպեսզի սահուն դարձնենք և ավելի հեշտացնենք այս գործընթացը լրացուցիչ անձնակազմ ներգրավելու միջոցում, և սա հուսամ, որ կարող է տեսանելի դառնալ։ Տեղեկատվական քարոզարշավը շենգենյան վիզաների համար փորձում նպատակ ունի ավելի թափանցիկ դարձնելու վիզաների դիմումների գործընթացը և ավելի դյուրին դարձնի և նվազեցնի սպասելաժամանակը վիզաների ստացման տեսանկյունից։ Մեր աջակցությունը Հայաստանին անդին է, գեղեցիկ բառերից անդին է, պրակտիկ աջակցությամբ ենք մենք նույնպես համագործակցում Հայաստանի հետ դիմակայության և աճի ծրագրի շրջանակներում Հայաստանի հետ, որն արդեն 270 միլիոն եվրո ֆինանսավորում է նախատեսում, այդ թվում նաև վիզաների ազատականացման համար անհրաժեշտ բարեփոխումների իրականացման համար, ինչպես նաև Եվրոպական Միության գերատեսչությունները, գործակալությունները, Frontex-ը, բնակիչների գործակալությունը նույնպես մասնակցություն են ունենալու աջակցելու իրենց հայ գործընկերներին տարբեր ուղղություններով, տարբեր թեմաների շուրջ, սահմանների կառավարումը բարելավելու, ինչպես նաև հանցավորության դեմ պայքարը, կազմակերպված հանցավորության դեմ պայքարի ուղղությամբ աջակցելու և ակնկալում եմ նաև ստորագրել շուտով նոր աշխատանքային պայմանավորվածությունը, ինչպես առավոտյան քննարկեցինք, շատ լավ պատճառ կունենամ վերադառնալու, բայց շատ ժամանակ և ի վերջո մեր վերջնանպատակն է այս համագործակցության գործընթացում, որը հայտնի է երկու կողմերին էլ, ունենալ ամուր, կայուն և անկախ Հայաստան, որ ավելի մոտ է Եվրոպական Միությանը, և սա երկուստեղ կարևոր գործընթաց է։ Շնորհակալ եմ ինձ ընդունելու համար և մեր համագործակցության համար և քննարկումների համար։ Շնորհակալ եմ։